Բարձր սարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է Հարություն Բաղդասարյանը, փաստաբան։ Մենք շատ կարևոր եզրակացության ենք անցած այդ հաղորդման ժամանակ, իրարեց, որ պետք է նախաձեռնեն մի գործ, որը մեզ կբերի իրավական եւ քաղաքական դաշտում հաղթանակի մեր պետության վերականգնման սահմաններով, անվտանգությունով եւ այլն եւ այլն։ Եվ մենք հոստացանք, որ շուտով մեր դիտողներին կներկայացնենք ավելի ճիշտ ձևակերպած այն գաղափարը, միտքը, այն ինչ որ մենք իրար հետ գեներացեցինք նախորդ հաղորդման ժամանակ։ Մենք ինչ արդյունքներ ենք արձանագրել եւ ինչ ունենք այս մեկ շաբաթվա ընթացքում։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլոր մեր հեռուստադիտողներին։ Ուզում եմ նաեւ ուրախությամբ նշել, որ Վարդան ջան, ձեր հաղորդումը արդեն դիտել է միլիոնից ավել հեռուստադիտող կամ չգիտեմ, սոցիալական ցանցերի դիտող, սա որևէ էականքի այդ բանը, բայց էականներն է, որ ըստ էության ձեր մեր համակիրները գնալով ավելանում են եւ դա ուրախացնում է։ Հիմա անդրադառնանք այն նույն աշխատանքներին, ինչի վերաբերյալ նախորդ հաղորդման ժամանակ մենք իրար հետ քննարկեցինք, այո, մենք ունենք արդեն պատրաստ ձևակերպված հայտարարության տեքստ, որը քննարկման ենք հիմա ներկայացնում նաև հանրությանը, ձեր հետ միասին հիմա նաև քննարկման առարկա կդարձնենք այդ տեքստի կարևորագույն հարցերը, այն է, ինչ որ մենք պայմանավորվել ենք, այսինքն հայությանը, աշխարհում սփռված հայությանը, մենք ներկայացնում ենք այն իրավիճակը, որը այսօր տիրում է Հայաստանում եւ այն ուղիները, որը միջոցով Հայաստանը կարող է դուրս գալ այս իրավիճակից, ձեռք բերել դաշնակիցներ, բարեկամներ եւ կարողանա միջազգայինորեն իրեն վերապահված իրավունքը իրականացնել։ Սա ընդհանուր այսպես ձևակերպումը։ Հիմա այսպես սա ընդհանուր ձևը, որ ասեմ, հիմա ասենք թե կոնկրետ ինչ ենք ներկայացնում մեր այս հայտարարության մեջ։ Նախ ներկայացնում ենք, թե ինչու է Հայաստանը հայ ժողովուրդը աշխարհասփյուռ, որովհետև հայ ժողովուրդը տարել է ցեղասպանություն, հայ ժողովրդի նկատմամբ կիրառվել է ցեղասպանություն, ցեղասպանության հիմնական արդյունքն է, որ աշխարհով սփռվել է հայ ժողովուրդը աշխարհով մեկ, եւ երկրորդ, երբ որ Հայաստանում իրականացավ, Հայաստանը ձեռք բերեց անկախություն եւ Հայաստանում իրականացվեցին որոշակի պետական միջոցառումներ, եւ պատմության մեջ առաջին անգամ Հայաստանը դարձավ հանրապետություն 18-20-ական թվականներին, 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Հայաստանի պետականությունը բռնազավթվեց բոլշևիկների կողմից, եւ առ այսօր Հայաստանը այդպես էլ չի կարողանում վերականգնել իր պետականությունը։ Եվ պատմականորեն, երբ որ Հայաստանին վերագրում են Հայաստանի երկրորդ հանրապետություն կամ այսօր Հայաստանի երրորդ հանրապետություն, այս առեղծվածին էլ ենք փորձում անդրադառնալ, որ սա ըստ էության չի համապատասխանում իրականությանը երկու ասպեկտով, որ 20 թվականից մինչև 90 թվականը Հայաստանը, հայկական ԽՍՀ-ը մտնում էր սովետական միության սկզբից որպես հայկական ԽՍՀ անդրֆեդերացիայի կազմում, հետո 22 թվականից նաև սովետական միության կազմում, եւ ինքը միջազգայինորեն ճանաչված սուբյեկտ չէր եւ դա չէր կարելի դիտել որպես պետություն, իսկ 90 թվականից հետո, երբ 90 թվականի հռչակագրով վերականգնվեց հայկական հանրապետությունը, ապա այնտեղ չնշվեց, որ Հայաստանի հանրապետությունը առաջին Հայաստանի հանրապետության իրավահաջորդն է, այլ այնտեղ հնարավորությունը ձեռնվեց, որ այդ ամբողջը նաև դրա մեջ ներքաշվի նաև սովետական Հայաստանի ժամանակ հատվածը, ինչպես ասացի, պետականություն չէր, որը հնարավորություն չտվեց Հայաստանի հանրապետությանը լիովին վերականգնել առաջին հանրապետության թե սահմանները տարածքային եւ թե իրավունքը Հայաստանի հանրապետության։ Հիմա մեր ձեր հետ միասին խնդիրն է, որպեսզի կարողանանք վերականգնել այն պատմական իրողությունը, որը տեղի է ունեցել աշխարհում առաջին աշխարհամարտից հետո, եւ կարողանանք տեր կանգնել իրավաբանորեն մեզ տրված հնարավորություններ, մասնավորապես Սևրի դաշնագրով։ Թույլ տվեք ես ընդհատեմ եւ արձանագրեմ մի շատ կարևոր բան, որ մեր անցած 4 կառավարությունները, 4 պերիոդի իշխանությունները, մինչեւ Լևոնիս, մինչեւ Նիկոլ Փաշինյան, չեն անադարձել այս փաստերին եւ չեն բարձրացնել օկուպացիայի հողերի, ասեմ,
Etka büreyi anonim voluşunların yev անկախությունից հետո չեն անդրադարձել ըմբասատրտին, այսինքն չեն հայտարարել իրանց առաջին հանրապետության իրավանքը։ Դեռ մեր դրա համար մենք ունենք այս իրավական, քաղաքական եւ տնտեսական այս բոլոր հետևանքները, ինչ որ մենք հիմա ունենք։ Այո, ճիշտ եք, ցավոք սրտի ճիշտ եք, Վարդան ջան, որովհետեւ այն ինչ հիմա որ մենք ենք անում, դա կարող են անել պետական այրերը եւ պետական մակարդակով այդ հարցը բարձրացնել միջազգային աջակցություններ։ Ավելին ասեմ, կարող էր այդ ամենը անել, կարող էին անել նաև մեր այսպես կոչված ավանդական կուսակցությունները, որոնք սփյուռքում հասարակական կազմակերպությունների ձևով են հանդես գալիս, եւ այն ամենի տարիներ շարունակ կոչվում էր հայդատ կամ ցեղասպանության պաշտպանություն, կարող էր այդ ամբողջը վերագրվել Հայաստանի բուն պահանջատիրությանը եւ Հայաստանի պետականության վերակազմմանը։ Ամենևին չեմ առարկում ձեզ, որովհետև իրականում Հայաստանի պետությունը պարտավոր էր այդ ամենը անել, ինչը չի արել, ինչը խոսում է հենց այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը, երրորդ Հանրապետության այսպես կոչված մասին է խոսքը, որպես այդպեսին չի եղել պետություն, որովհետև հակառակ դեպքում պետությունը իր պետականության շահերից ելնելով պետք է որ այս հարցերը բարձրացնի։ Տեսեք ինչ է ստացվում։ 70 տարի սովետական միության ժամանակաշրջանում եւ 30 տարի էլ այսպես հետխորհրդային ժամանակաշրջանում Հայաստանը երբեք ռուս-թուրքական 1921 թվականի պայմանագիրը կամ Կավբյուրոյի որոշումը երբեք չի բարձրացրել ոչ Ռուսաստանի առջև եւ ոչ էլ միջազգային աջակցություն։ Մինչդեռ դա պարտավոր էր անելու, քանի որ Հայաստանի պատմական եւ իրավական իրավաբանորեն իրեն պատկանող տարածները հանիրավի Հայաստանի ձեռքից խլվել էին։ Այնպես ինչպես հիմա այսօր նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Հայաստանի տարածքից խլվում են ոչ միայն 90-ական թվականների ազատագրված տարածները, այլև խլվում են բուն հայկական ԽՍ-ը, հայկական Հայաստանի խորհրդային հանրապետության տարածքները, մասնավորապես Արծվաշենի տարածքը, Սոտկի տարածքը, Ալալճերի տարածքը, Սյունյաց տարածքը, Կապանի եւ այլն։ Ուրեմն երկու դեպքում էլ Հայաստանի պետական հայրերի ոչ պետականամետ գործունեության արդյունքում Հայաստանը կորցնում է տարածքներ, ել չասեմ, նաեւ դրա այդ միածին նաեւ մարդկային թե ռեսուրսներ եւ թե ֆիզիկա եւ այդ մարդկային ռեսուրս այն մարդկանց, որոնք որ այսօրվադրությամբ գտնում են գերության մեջ, նաեւ այդ հարցերը չի բարձրացվում։ Մենք մեր հայտարարության մեջ անդրադառնում ենք այս ամենին, որովհետեւ մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է գնահատել տեղի ունեցածը եւ կարողանալ հասկանալ, ինչու է այսօրվա Հայաստանի Հանրապետությունը այսքան կրավորական կերպված կընտրել թե իր քաղաքացիների, ընդ որում զոհված քաղաքացիների, գերի մնացած քաղաքացիների, վիրավոր քաղաքացիների եւ ընդհանրապես տեղահանված քաղաքացիների վերաբերյալ։ Արդյոք իրավունք ունի այսօր Հայաստանի Հանրապետությունը այդպես վարվելու, եւ երկրորդ, եթե ինքը այդպես անում է, արդյոք այդ ամենը բխում է հենց իր Հայաստանի Հանրապետության պետության շահը։ Մեր պատկերացմամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը իրականացնում է օտարի թելադրանք, եւ դա է հենց այն խնդիրը, որ աշխարհասփյուռ հայությանը կոչ են քանում միանալ Հայաստանը մենք ենք նախաձեռնությանը, որպեսզի յուրաքանչյուր հայ կարողանա տեր կանգնել այսօրվա դերևս մնացած Հայաստանի Հանրապետությանը եւ դրա միջոցով կարողանա վերհանել այն իրավական փաստաթղթերը եւ ներկայացնել միջազգային աճաններում այն հայցերը, որը հնարավորություն կտա Հայաստանի պետությանը վերգտնել իր անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Շատ լավ, ես ուզում եմ այստեղ մի փոքր ավելացում անել, որ process-ը, որ հիմա սկսելու ենք մենք եւ արդեն բավականին աշխատանք արված այս ուղությամբ, դա հնարավորություն է տալի ցանկացած հայի լինելով աշխարհի ցանկացած վայրում ուղիղ մասնակցություն ունենալ իր աջակցությամբ բոլոր դեր եւ ստորագրավը եւ ստորագրելով այս հայտարարության եւ ցանկությունների տակ եւ ֆինանսապես օժանդակելով եւ
ուղղակի բալոյապես օժանդակելու process-ին եւ տեղում այ լինելու են անպայման ակցիաներ ցանկաց բոլոր երկրներում են լինել process-ներ այսինքն եւ տեղական օջախներ են ստեղծել ամեն երկրներում այսինքն մասնակցությունը շատ լայն է լինելու այ անմիջական եւ այո հիմա այսօրվա տեխնոլոգիաների դարը թույլ է տալիս մեզ զգալ ոչ թե մի քանի հազար հոգով ասենք ազատության հրապարակում ինչ որ process-ի մասնակից այլ մի քանի միլիոն հոգով մենք կարող ենք այս process-ի մասնակիցը լինել այնպես որ եւ ամենակարևորը որ մենք ունենալ ենք մեր անձնական ներդրում այս process-ի մեջ որովհետեւ միջև անձնական ներդրում չի լինում process-ի մեջ process-ը հարազատ չի լինում եւ մարդ չի զգում որ դա ինքն արեց այս երկրի համար իսկ եթե ինքն արեց երկրին ավելի արժեքավոր է իր համար ոնց որ ընտանիքը եթե դու ամեն ինչ ներես դնում կոնտակտիկին քո տան համար քո երկրի համար դրանով է ինքը թանկ ոչ թե ուղղակի որպես սիմվոլիկ ինքը քո երկրին է դրա համար է երկիրը փոխան ոչ որովհետեւ դու ամեն ինչ արել ես դու ինչքան շատ ես արել ինքնքան թանկ արժիքով համար ինքն կան արժեքավորը եւ մեր մասնակցությունը սահմաններ չի դնելու ոչ նաս ոչ քաղաքացիության ոչ աշխարհագրական դիրքի ոչ կուսակցական պատկանելության ոչ մի բան մենք ազգովի պետք է իրականացնենք այս ծրագիրը այո եւ ըստ էության նաեւ որոշակի պաշտոնակրիվ էլ չի լինելու որովհետեւ յուրաքանչյուրը մասնակցում է իր հնարավորության եւ իր ուժերի ներածի չափով որևէ կերպ չենք արտանագրում որ սա այս մի նախագահության գործելակերպն է այս ինչ քարտուղարության գործելակերպն է գործելակերպը այնպեսին է որ յուրաքանչյուրը ազատ է լինելու իր կամքը այստեղ թելադրելու հիմա երբ որ մենք հրապարակենք նախնական այսինքն մեր կողմից մշակված բայց հանրության կողմից քննարկման առարկա դեռևս չդարձած հայտարարության այդ նախագիծը ենթադրում ենք որ նաև կունենանք որոշակի առումով փոփոխություններ, լրացումներ եւ այլը ես ուզում եմ որ տեղյակ բարել յուրաքանչյուրին յուրաքանչյուրը ազատ է այս ամենի մեջ ձեր փոփոխությունը ներառելու վերջում պարզապես այդ ամբողջը խմբագրա երբ որ խմբագրենք հաշվի կառնենք նաև այդ կարծիքները միայն մի բան է մեզ շտապեցնում որովհետև իրականում ժամանակը մեր օգտին չի աշխատում մենք փորձելու ենք հնարավորինս ինչքան հնարավոր է շուտ այս ամենը հանձնել սոցիալական ցանցերին եւ այդ հրապարակման մենք որովհետև գաղափարների տարբեր գաղափարների կրողներ կարող են լինել մասնավորապես իհարկե մեր մտած ինչի մասին որ մտածում ենք որ կլինեն անպայման մարդիկ ովքեր ակնհայտ մեր հայտարարության մեջ կտեսնեն Ռուսաստանի դեմ որոշակի գործողություն եւ այլն ի սկզբանե միանգամից ասում ենք եթե այս ամենի մեջ որևէ մեկը կփորձի տեսնել որ սա չգիտեմ Ռուսաստանի շահերի ինչի բխում կամ չգիտեմ ինչ դա իրենց անհատական կարծիքն է մենք անում ենք այն ինչ ելնում է մեր ազգային շահերի Եթե մեր ազգային կհամապատասխանի Ռուսաստանի շահը մեծագույն հաջույքով կարող ենք նաև իրենց էլ դաշնակից համարել։ Չի համապատասխանի, սա արդեն իրենց խնդիրն է։ Մենք հայտարարում ենք, որ տարիներ շարունակ Ռուսաստանի միջոցով Հայաստանը կորցրել է տարածքներ։ Կլինեն Ռուսաստանում քաղաքացիներ, ովքեր կհակադրվեն դրան։ Թող բերեն ապացուցեն, որ 21 թվականի գործողությունները Ռուսաստանի և Թուրքիայի համատեղ եղբայրության արդյունք չէր և կհամոզեմ որ մեզ իրականում թե եթե ռուսական ազդեցությունը չլինի Հայաստանի վրա, չգիտեմ Թուրքը մեզ կուտի կամ չգիտեմ ինչ այդ դաշտերում կմնա, որևէ առարկություն չունենք։ Մենք ասում ենք 1828 թվականից Հայաստանը ռուսական գաղութ է։ Դրա արդյունքում 100 տարի հետո 1910-ական մինչև 20-ական թվականները մենք միլիոն ու կես հայ կորցրեցինք։ Հաջորդ 100-ամյակի ընթացքում սովետական միության տարիներին 300 հազար երկրորդ աշխարհամարտի տարիներին կորցրեցինք եւ այժմ էլ շարունակում ենք կորցնել այն պատճառով, որ մեր դաշնակիցը Ռուսաստանն է։ Սա կլինի ցարական, կլինի կոմունիստական, կլինի պուտինյան,
որևէ եական նշանակություն չունի։ Մենք արինակամ ենք լինում, մենք փորձում ենք հանրությանը, մեր հանրությանը տեղյակ պահել, որ այդ ամենը մեր միակողմանի, մեկ պորտալարով մի երկրից կախվածության արդյունք է։ Մենք ուզում ենք, որ ունենալ այնպիսի դաշնակիցներ, թող ներվի ասել մոտավորապես այնպես, ինչպես Թուրքիան Ադրբեջանի համար էր, որ այո, դաշնակիցը ասի, ես Հայաստանի դաշնակիցն եմ, ռիսկ չանես Հայաստանի պատրին կպնելու։ Եթե այսօր կլինի Ռուսաստանը այդպիսի դաշնակից, այո, ես համաձայն եմ ունենալ այդպիսի դաշնակից, բայց եթե այդ դաշնակիցը ասի, որ ես Թուրքիայի հետ միլիարդի առևտրաշրջանառություն ունեմ եւ Ադրբեջանին էլ 6 միլիարդից ենք են վաճառում, որովհետև դա բիզնես է, չէ, այդպիսի դաշնակից մեզ պետք չի։ Մենք հիմա հայտարարությամբ միջազգային կառույցների ուզում ենք ասել, եւ այն ամենը, ինչ գիտեք, Հայաստանի եւ Հայաստանի իշխանավորների վերաբերյալ, դա չի համապատասխանում հայ ժողովրդի շահերին, հակառակը հակազդում է հայազգային շահերին, որովհետև Հայաստանը ինքը լինելով քաղաքակրթության օրյան, ինքը չի կարող դավանել այնպիսի սկզբունքներ, որը տանում է դեպի չարիք, դեպի հետընթաց, դեպի ռուսական կայսրություն։ Սա տարիների ընթացքում Հայաստանին պարտադրված քաղաքականություն է եղել, որովհետև Հայաստանի բոլոր իշխանավորները իրենց օծումը ստացել են Մոսկվայում, բնականաբար Հայաստանի իշխանությունը, Հայաստանի պետությունը հպատակեցրել է ռուսական կայսրությանը։ Ահա երբ որ մենք կարողանում ենք դաշտում աշխատել մեր ներկայացրած հականաբար այս մեր ներկայացրած արդեն հարցերի շուրջ կարող է լինել առարկայական քննարկում։ Եթե մնացած բոլոր քննարկումները գիտեք կարող դրանով մեզ կան սպանեն, հոշոտեն, չգիտեմ ինչ անել, սա արդեն երկրորդական է, որովհետև մենք արդեն ոչ հոշոտումից ենք վախենում, ոչ էլ նման կերպ ուծացումից ենք վախենում, որովհետև այդ գործընթացը սկսվել է, մենք փորձում ենք այդ գործընթացի դեմ նալ։ Ես ամփոփելու համար ասեմ, որ մեր գործողությունները միտված են պետականություն ստեղծման եւ հզոր Հայաստան ստեղծման համար։ Թե այս ճանապարհին այս ում շահերի հետ չի համապատասխանում եւ ում շահերին է համապատասխանում, դա զուտ այդ երկրների ներքին գործերն է։ Մեր շահերի համապատասխանում է այն, որ մենք ունենանք հզոր, ապահով զարգացած երկիր, եւ մեր քայլերը միտված են զուտ դրա համար։ Թե այս ճանապարհին մեզով պետք է խանգարի, պետք է օգնի, արդեն դա ուրիշ հարց է։ Մենք դա մասին չենք խոսում, մենք խոսում ենք զուտ մեր շահերի մասին։ Հիմա դրա համար մենք հարցն ենք բարձրացնում, նախ առաջին ՄԱԿ-ի 6-րդ կոմիտեում քննարկման առարկա դառնա Սևրի դաշնագրով սահմանված եւ Վիլսոնի իրավարար վճռով գծված Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հարցը։ Հիմա մենք այսպեսի առաջարկ ենք անում մեր հանրությանը, որ պետք է այդ մեր փաստաթուղթը ներկայացնենք ՄԱԿ-ի իրավական հարցերի հանձնաժողով եւ այսպես կոչված 6-րդ կոմիտե։ Հարցը հետեւյալն է. ՄԱԿ-ը մեր պատկերացումով ՄԱԿ-ը քննարկման առարկա է դարձնում դիմումը, հայցը, թե իրականում 100 տարի առաջ ընդունված դաշնագրի դրույթները, մասնավորապես մեզ վերաբերող դրույթները 88-92 հոդվածներն են, 88 հոդվածով, որ Թուրքիան ճանաչում է Հայաստանի ամբողջականությունը, այնտեղ Հայաստանի տարածքային վերաբերյալ է, եւ այս ամենով հանդերձ թուրքական սուլթանական կառավարությունը ճանաչում է նաեւ հետագայում այդ գծվելիք եւ ներկայացվելիք այդ ամբողջ քարտեզի, այսինքն հավանություն է տալիս այդ քարտեզի իրականությանը։ Հիմա մեզ պետք է, որ ՄԱԿ-ը կոնկրետ պատասխան տա այս փաստաթղթի վերաբերյալ։ Արդյոք այս փաստաթղթը ժամանակին համապատասխանել է դեռևս 1907 թվականի սահմանված դրույթներին, եթե համապատասխանել է, սա որևէ ժամանակահատված հետո դադարել է գոյություն ունենալուց, թե շարունակում է մինչև հիմա գոյություն ունենալ։
Եվ երկրորդ խնդիրը, եթե դա այսօրվա դրությամբ գոյություն ունի, արդյոք Հայաստանի Հանրապետության մասնավորապես արևելյան տարածքները, որը գծվում է Գանձագից մինչև համարյա Արաքսի ափերը, այդ տարածքները 1994 թվականի հրադադարով, արդյոք Հայաստանի Հանրապետության տարածքները չէին, եւ արդյոք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը չի հարձակվել հենց Հայաստանի Հանրապետության եւ ոչ թե այսպես կոչված Արցախի Հանրապետության վրա։ Սա այն հարցերն են, որ անպայմանորեն ակնկալում ենք մաքրից նման պատասխան։ Ես բացառում եմ, որ ՄԱԿ-ը մեզ չի պատասխանի, որովհետեւ հակառակ դեպքում կստացվի այնպես, որ ցանկացած այսօրվա պայմաններում ցանկացած վարսկան կամ վրիժարու կամ չգիտեմ ահաբեկիչների միջոցով կարելի է մեկ երկրի տարածքից մեկ այլ երկրի տարածքի ներխուժել, հետո ստիպել սահմանների ինչ-որ գծագրումներ անել եւ հետո այլ միջազգային հանրության ասել, գիտեք ինչ, քանի որ մենք հաղթել ենք, ուրեմն սահմանները պետք է այսպես լինի։ Արդյոք ՄԱԿ-ը կամ միջազգային հանրությունը համաձայն է միջազգային ահաբեկիչների միջոցով այսօրվա պետությունների սահմանային տեղաշարժը։ Սա ես ենթադրում եմ, որ կարևոր խնդիր է այս 21-րդ դարում։ Ես կուզեի, որ դուք մի քիչ այդ հարցի վերաբերյալ ավելի ծավալուն խոսեիք, որովհետև ես արդեն հետո կանցնեմ հաջորդ հարցերին։ Ես ուզում եմ ուղղակի ավելացնել, որ մեզ դիտողները վստահ լինեն մեկ բանով, եթե ժամանակին մեր պետություն ունեցած ինչու ունեին, քան ու ձեր ասում Լևոն Տեր-Պետրոսյանից միջև Նիկոլ Փաշինյանից, այս հարցերը բարձրացած լինեին միջազգային արձաններում, Ադրբեջանը չէր կարող սկսել պատերազմ իր ձևով հիմնավորած, թե ինքը ազատագրում է իրեն պաշտպանող պատերազմ տարածքները, այսինքն Ադրբեջանը զսկված կլինել որևէ քաղաքական հիմնավորում ունենալու հնարավորությունից, չունենալով քաղաքական հիմնավորում, ինքը չէր կարող այս կարգի լկտի ավարի գնալ եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի օգտությամբ օկուպացնել հայկական տարածքները, ընդհանուր միջև Լղինի տարածք եւ հիմա արդեն Հայաստանի տարածք։ Ես ուզում եմ բոլորը վստահ լինեն, եթե Հայաստանի Հանրապետությունը ոչ թե բանակցեր Ռոբերտ Քոչարյանի սահմանած, ավելի ճիշտ Լևոն Տեր-Պետրոսյանի համաձայնությունից հետո Ռոբերտ Քոչարյանի ձեռով համաձայնված Մինսկի խմբի եւ Մադրիդյան սկզբունքների սահմաններում այլ առաջխաշել առաջին հանրապետության սահմանները եւ իրավաբանորեն այն հիմքերը, որ մենք այսօր ունենք, որ ուզում ենք ներկայացնել, Ադրբեջանը երբեք չէր կարող սանձազերծել այս պատերազմը։ Այո, նա կարող էր հարձակվել Հայաստանի վրա, բայց արդեն կներ դա բացահայտ ագրեսիա։ Վրա եւ ոչ թե ՄԱԿ-ի բանաձևերով, 4 բանաձև կա, ՄԱԿ-ի բանաձևերով, 93 թվականի բանաձևերով, ոչ թե որ դա համարել, որ դա իր տարածքների ազատագրմանը։ Իդեպ ասեմ, ՄԱԿ բանաձևին այնքան էլ պրո-ադրբեջանական չէ, օրինակ շատ հետաքրքիր է, այնտեղ մասնավորապես 857 բանաձևը շատ հետաքրքիր է, ասում է, քանի որ ադրբեջանցիները անմարդկային վերաբերմունք են ցույց տվել հայերի նկատմամբ, հայերն էլ դրա դիմաց գրավել են աղդամը եւ այլն։ Այսինքն, ի սկզբանե ՄԱԿ-ը փորձել է այս ամենի պատասխանը տալ, որպեսզի հետագայում իրան չմեղադրել, բայց Հայաստանի դիվանագիտությունը այն աստիճանի ապաշնորեղ է, որ ՄԱԿ-ի բանաձևերը ըստ էության համաձայնվեց իր դեմ օգտագործելու։ Վարդան, այնքան եք դուք ճիշտ ասում, եթե Հայաստանի Հանրապետությունը կարողանար դեռևս 90-ական թվականից արդյոք հաղթող երկիրը կարողանար ասել, մենք ընդամենը ազատագրել ենք այն տարածքները, որը իրավմամբ մեզ է պատկանում, ավելին ասեմ, մենք քիչն ենք ազատագրել, որովհետև մեր տարածքները միջև Գանձակ էր պատկանում, եւ այս պարագաներում այսօրվա Ադրբեջանի ցանկացած գործողություն կդիտվեր հարցակում Հայաստանի Հանրապետության վրա, այո, ճիշտ եք ասում, միջազգային իրավունքի տեսանկյունից կդիտվեր ագրեսիա։ Մինչդեռ այսօր Հայաստանը լռել այն, Հայաստան ասելով նկատի ունեմ այսօրվա Հայաստանի իշխանությունը, լռել այն, համաձայնվել այն տարբերակետ, որ Ադրբեջանը իր տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար իր տարածքների վրա է պատերազմ արել։ Չէ,
Ադրբեջան իր տարածքների վրա պատերազմ չի արել։ Հայաստան Ադրբեջանը գրավել է Հայաստանի Հանրապետության առաջին Հանրապետության տարածքները։ Եթե սա մենք չենք հասկանում, չենք ուզում ընդունել, մենք միշտ պարտվելու ենք։ Սա եմ ուզում, որ մեր ժողովուրդը, մեզ լսողներն լսեն ու իմանան։ Հիմա երկու իբան արձանագրեմ, որ հակառակը Հայաստանի բոլոր կառավարությունները ընդունել են Ոչ թե միայն իրենք հակնդեմ այս չեն ներկայացել, ընդունել են, որ դա ադրբեջանական տարածքներ են։ Եվ մեր այս միջոցառումը ունի և շատ կարևոր մի նպատակ՝ կանխել ադրբեջանի հերթական հայցը Հայաստանի նկատմամբ, որը շատ շուտով լինելու է ռազմական կոնտրիբուցիայի փոխհատուցման ձևով, որի դիմաց ինքը ծնկի է բերելու վերջնականապես Հայաստանը։ Այսինքն մեր գործողությունները միտված են, ուղված են այս հաջորդ հարձակումը Հայաստանի նկատմամբ չեզոքացնելու համար։ Եթե ոչ անմիջական ագրեսիա, ապա ֆինանսական անպայման ագրեսիան, ենթադրվում է, որ լինելու է, և ենթադրում ենք, որ այսօր Ադրբեջանը աշխատում է այս փաստաթղթերի վրա։ Ի տարբերություն ինձ ու ձեզ, Ադրբեջանի պետությունը վստահաբար ինքը իր բոլոր ռեսուրսները օգտագործում է իր մոտ մասնագետներին, որպեսզի կարողանա միջազգային կառույցներին այդ իր չունեցած իրավունքները ներկայացնել, մինչդեռ Հայաստանի Հանրապետությունը ամեն կերպ նման մարդկանց, մեզ հայերիս, փորձում է ամեն կերպ հեռու պահել ոչ միայն պետական կառավարումից, այլ նաև նման հարցեր բարձրացնելուց։ Ենթադրում եմ, որ հիմա իմ ու ձեր խոսակցությունը անպայման գնահատվելու է որպես Հայաստանի պետության դեմ քայլ, որովհետև Հայաստանի պետությունը այլ ճանապարհով է գնում, իսկ մենք ընդհանրապես 180 աստիճանով փորձում ենք այդ ռեսերը փոխել։ Ես էլ մի ճշտում անեմ, ոչ թե Հայաստանի պետության դեմ, այլ Հայաստանի իշխանությունը զավթած ինքն այդպես ներկայացնելու Բաղութային ադմինիստրացիայի քաղաքականության դեմ, այլ մեր գործողությունը ոչ թե Հայաստանի դեմ, այլ գաղութային ադմինիստրացիայի վարած քաղաքականության դեմ, ոչ միայն այս գաղութային ադմինիստրացիայի, այլ Լևոն Տեր-Պետրոսյանից Ռոբերտ Սերժ մինչև Նիկոլ, այո, մեր գործողությունները այդ գաղութային ադմինիստրացիայի վարած քաղաքականության դեմ, որտեղ այդ վարած քաղաքականությունը մեզ վերեց հազարավոր, տասնյակ հազարավոր զորեի, այո, տասնյակ հազարավոր զորեի, տարածքների կորստի, երկրի տնտեսության քաղաքայման և այն ինչ որ մենք ունենք։ Ես համաձայն, ես նկատի ունեմ, որ իրենք են ասելու, որ պետության դեմ են, այո, և մենք չենք էլ առարկում, որ այո, մենք այսօրվա այս մարիոնետ իշխանության գործողությունների դեմ ենք, առանց վարանելու էլ ասում ենք, որովհետև այն իշխանությունը, որ այսօր տիրում է Հայաստանում, դա հակահայկական, դա ազգադավի իշխանություն է, և մենք չենք էլ որևէ կերպ ինչ-որ ձևով խուսանավում ասելու, որ այո, մեր գործողությունները հենց միտված են, այդ որպիսի հետայսու այսպիսի իշխանություն չլինի Հայաստանի Հանրապետությունում։ Մենք այս իշխանության և նմանատիպ իշխանավորների դեր ենք։ Հիմա երկրորդ խնդիրը, որ Հայաստանի դիվանագիտական այրերը գոնե այս օրերին, որ պետք է բարձրացնեին, դա Ադրբեջանի կողմից վարված ագրեսիվ պատերազմի քաղաքականություններ, որը եթե իրենք շատ էին դրա վերաբերյալ խոսում, որ տարածքային ամբողջականության ուժի չկիրառման կամ ազգերի ինքնորոշման այդ երեք սկզբունքներն էր, եթե հիշում եք, հիմնականում Մինսկի խմբի համանախագահների գործողությունների այդ շրջանակում, ուրեմն Ադրբեջանը նույնիսկ իր իսկ անկախության ակտում նշել էր, որ իրենք համահունչ են այդ Հելսինկյան պակտի նորմերին։ Տեսեք, Ադրբեջանը սկսեց մի պատերազմ, այսինքն սկսվեց ոչ միայն սպառնալիքներ, այլ նաև սպառնալիքի անմիջական կիրառումներ, և դրանով իսկ սկզբունքորեն խախտեց իր իսկ կողմից հաստատված, պաշտպանված ուժ կիրառելու սկզբունքը։ Տեսականորեն ասում են, որ Ադրբեջանը, քանի որ
այսպես ասած այն Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները, որոնք չգիտես ինչի լծվել են Ադրբեջանի սայլին եւ իրենց համար փաստաբանություն են անում, թե նրանք ըստ էության իրենց տարածներն են փորձել գրավել եւ այլն, ոչ եւ այլն։ Մենք պետք է կարողանանք ցույց տալ հանրային միջազգային հանրությանը, որ Ադրբեջանը խախտել է հենց այդ սկզբունքը, իր իսկ պաշտպանած սկզբունքը, եւ Մինսկի խումբը պարտավոր է այդ Ադրբեջանի պատասխանատվության կանչելու, հենց այն պատճառով, որ Ադրբեջանը այդ համաձայն լինելով այդ սկզբունքին ինքը խախտել է այդ սկզբունքը։ Հիմա ինչ գալիս է այն երրորդ սկզբունքին տարածքային, իդեպ Հայաստանում քիչ չեն այսօր մարդիկ, ովքեր որ ազգերի ինքնորոշման սկզբունքը Ղարաբաղի հարցում չեն պաշտպանում, այնպես ինչպես մենք էլ ձեր հետ միասին, որովհետև հայ ժողովուրդը որպես ազգերի ինքնորոշման սկզբունքով առաջնորդվող այսպես միություն ինքը արդեն իսկ ինքնորոշվել է Հայաստանի Հանրապետության տարածքով, եւ Արցախը ինքնորոշման սկզբունքին չպետք է վերել համադրել, որովհետեւ այդ դեպքում կստացվի, որ հայ ժողովուրդը մի երկու տեղ կարող է վարմիսը մի երրորդ տեղ ինքնորոշվի, սա մեր վիճակը թույլատրում է։ Հայաստանը լիներ տարածքային ամբողջական սկզբունքի պաշտպանը, ինչը ինչպես որ դուք եք ասում, չի եղել։ Եվ սա հենց այդ երրորդ սկզբունքն է, փաստորեն ըստ էության մենք պետք է կարողանանք միջազգային հանրության ներկայացնել, որ Ղարաբաղը, եթե դուք եք ընդունում այդ սկզբունքները, եթե ձեր սկզբունքները, Ադրբեջանը խախտել է այդ սկզբունքները։ Հիմա միջազգային հանրությունը պետք է ասի, որ չի, Ադրբեջանը չի խախտել։ Այսինքն այդ դեպքում նա պետք է ինքը դեմ դուրս գա իր իսկ կողմից ընդունած նորմերին, որը մի քիչ դժվար են պատկերացնում։ Ահա ես գտնում եմ, որ ընդհանրապես միջազգային կազմակերպությունների եւ այն դիվանագիտական ներկայացուցչությունների հետ պետք է խոսել իրենց իսկ լեզվով։ Օրինակ, ենթադրենք ֆրանսիացիների հետ ենք խոսում, ֆրանսիացիներին պետք է կարողանանք ասել Ստրասբուրգը, որ այսօր Ֆրանսիայի տարածքն է, դա ո՞ր երկրի տարածք է եղել։ Պատմականորեն մինչև առաջին աշխարհամարտը Գերմանիա է եղել, Գերմանիայից հետո երկրորդ աշխարհամարտի արդյունքում Ստրասբուրգը անցել է Ֆրանսիային, եւ դա ընդհանրապես միջին դարերում միշտ գնաց է եկել։ Հիմա եթե ելնում ենք այն սկզբունքից, ուրեմն պատերազմի արդյունքում ձեռք բերված տարածքը, ինչպես որ Ֆրանսիան Ստրասբուրգը ձեռք բերեց, պետք է վերադարձներ Գերմանիային, ճիշտ այնպես, ինչպես ասեն Կալինինգրադը Ռուսաստանը պետք է վերադարձներ Գերմանիային, որտեղ Պրուսիայի տարածք է։ Հիմա, որովհետև պատերազմների արդյունքում ձեռք բերված տարածքները, երբ որ կնքվում են հրադադարը կամ զինադադարը, ըստ էության մնում է այն երկրին, որը գրավել է կամ ազատագրել է, ինչպես ուզում եք ասեք։ Եվ մենք 94 թվականին իրավունք ունեինք, եթե նույնիսկ առաջին աշխարհամարտի կամ հանրապետության, եթե նույնիսկ տարածքն էլ չէր, ապա մենք պարտավոր ենք այդ ամբողջը ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետության տարածք, որովհետև մեր դեմ հրահրված պատերազմի արդյունքում մենք հաղթել էինք, եւ այդ հաղթած տարածքները մեր տարածքն էր։ Եթե այդ հարցի պատասխանը Մինսկը չեր տալու, Մինսկին շատ հեշտ բառ ունենք ասելու։ Մինսկ, Բրեստը ում տարածքն է եղել։ Մինչև 39 թվականը ուզած-չուզած պետք է ասել Լեհաստանին։ Սովետա-ֆաշիստական ուժերը համատեղ ձևով գրավեցին Բրեստը, տվեցին սովետական միության, այսինքն Բելարուսիան, եւ այսօր Բելարուսիան այդ Մինսկը ունի Բրեստի մարզ առանձին տարած, որը գրաված է Լեհաստանին։ Դե հիմա թող Բրեստը Մինսկը հաներ այդ տարածները տար Լեհաստանին։ Այսինքն մենք ունեինք ցանկացած խոսակցություն, թե համանախագահների հետ, Ֆրանսիան կներ, Ռուսաստանը կներ, Մինսկի խումբը կներ, թե ով կներ, մենք այդ հարցերի պատասխանը ունեինք իրենց իսկ լեզվով։ Ինչի չեն կարել։ Սա է մեր ամենամեծ խնդիրը, որ Հայաստանի դիվանագիտությունը ի սկզբանե ինքն իրեն որդե գրել է պարտվողական քաղաքականություն, ստացվում է այնպես, որ հաղթանակի ձեռը կրակն էր ընկել այս երկիրը, դրա համար է տարածները տվեց։ Ես մի ճշտում եմ ուզում անեմ, ոչ թե հայկական դիվանագիտությունը ընդունել է ինչ-որ քաղաքականություն, հայկական դիվանագիտությունը կատարում է ընդհանրապես պատվեր, երկրորդ երկրի պատվեր, որը Ռուսաստանի Ռուսաստանի պետք էր դեր առաջին երկրի պատվեր, ինքը երկրորդ երկիրն է։ Հա, ասում է հայկական դիվանագիտությունը բան կատարում է ուրիշ երկրի պատվեր, եւ այս հարցը պետք է չլուծվեր այնքան ժամանակ մնալ այս վիճակին, մինչեւ Ռուսաստանը որոշեր
ըստ իր հարմարությամբ ոնց լուծի այս հարցը։ Այնպես որ մենք չենք ունեցել դիվանագիտություն, մենք ունեցել ենք այնպես կառույց մեր բյուջեից սնվող, որը կատարել է Ռուսաստանի պատվերներն ասի, ոնց պետք է որ երկրի դեմ միջազգային արտադրությունները քվյարկի, իր ներքին քաղաքականությունը եւ արտաքին քաղաքականությունը ոնց պետք է բարեր։ Սա եղել է մի կառույց, որ կատարել է ուղիղ պատվերներ, հայկական ԱԳՆ, տրաֆալետը եղել է, բայց բովանդակություն չի եղել, դա չի եղել հայկական պատվերներ, դա եղել է Ռուսաստանի պատվերները իրականացնող կազմակերպություն, մեր փողերի հաշվին։ Այո, չեմ էլ առարկում, ընդունում եմ այդպես, որպես կանոն ասում էին Հայաստանի արտգործ նախարարը, Ռուսաստանի արտգործ նախարարի մամուլի խոսնակի քարտուղարի օգնականի տեղակալի ինչ-որ մի պաշտոնյան էր, ինչևէ ցավալի է դա, ես ինչի համար եմ ասում, որտեղ վերջին հաշվով սա իմ երկրի մասին է խոսքը, իմ երկրի դիվանագիտական ներկայացուցչության մասին է խոսքը, ինձ համար շատ ցավալի է, որ իմ այսօրվա դրությամբ իմ երկրի ղեկավարի վերաբերյալ ինչ ասես մուրտիկներ ա կամ չգիտեմ ինչեր են անում, որովհետև սա ոչ թե անձին ա վերաբերում, սա ինձ ա վերաբերում, սա ես եմ ես, որովհետև այդ իշխանությունը վաղը չի լինելու, բայց ես ես երկրում ապրելու եմ եւ այդ ամբողջ թուքն ու նախատիկը լցված ա իմ գլխին եւ իմ սերունդներին։ Եվ եթե քանի Հայաստանում իշխանությունը չի կարողանում հասկանալ, որ ինքը մի բան անում է եւ այդ սերունդների ամբողջ նզովքն ու նախատիկն ակրելու, մենք դատապարտված ենք ամեն անգամ այս սխալները գործելու։ Մեզ համար, մեզ սովորական քաղաքացիների համար ամենացավալի բանն էն, որովհետեւ մենք դա հոգով զգում ենք, իսկ իրենք ոնց որ թե հեչ պետք չի, ոնց որ գործերեսին որ թքում ես ասում է, որ անձրևից շատ չի։ Սա է ցավալու, որ մենք հասկանում ենք, որ Հայաստանի իշխանությունում ձեր ասած մենակ պաշտոն ունեն, տրաֆարետ ունեն, աշխատավարձ են ստանում, պարգևավճարներ են ստանում եւ իրականացնում են օտար երկրի շահերը։ Վերջին հաշվով պետք է որ լինի Հայաստանում պետություն, բան չունեմ ասելու, այսօր 100%-ով ներպետական, ներազգային խնդիրներ լուծելը դժվար է, անպայման պետք է օտարների հետ համագործակցես եւ բնականաբար ինչ որտեղ որոշակի առումով զիջես, բայց դա չի նշանակում, որ դու ամբողջությամբ տաս ու օտարի համար ամեն ինչ անես, դե քեզ էլ ձեռի հետ կլնի, կլնի, չլինի, ոչ ոտի տակ կգնաս։ Հիմա մեր խնդիրը, երբ որ ասում ենք միջազգային հանրությանը, որ ուզում ենք տեղյակ պահենք, ես վստահ չեմ, որ միջազգային հանրությունը այդքան այդ ամենին տերապետում է, որովհետև մակ չլնի, ինչ կազմակերպություն ուզում ալինի, այնտեղ էլ չէ, զորաբար կարելիսներ գալիս են, նստում են, հետո գնում են, հետո հիմա իրենք ինչ իմանան, թե ազգերի լիգայում, այսինքն իրենց իրավան նախորդում, ինչ փաստաթղթեր են եղել կամ ում դարտնա կտրվել նստելու Հայաստանի մասին մտածելու։ Եթե Հայաստանի Հանրապետությունը ինքը պետականորեն չի ներկայացնում այդ ամենը, ինչի պետք է ինչ-որ մեկը Հայաստանի շահերը ներկայացնի այդտեղ։ Հիմա դրա համար եմ ասում, որ մեզ պարտադիր է, որ ՄԱԿ-ին ներկայացնել նաև մի շարք 100-ամյա պատմություն ունեցող փաստաթղթեր, որոնք վերաբերում են բուն Հայաստանի Հանրապետության օկուպացման, մասնավորապես ռուս-թուրքական պայմանագիրը, Կավբյուրոյի որոշումը, ինչու՞ չէ նաև այսօրվա այս հայտարարությունը, որովհետև մենք խնդիր ունենք պարզելու միջազգային դիվանագիտական ատյաններից։ Եթե միջազգային դատարանը կամ այսպես ասենք իրավական այդ հանձնաժողովը այդ հարցերի պատասխանը չտա, դա նշանակում է հնարավորություն է տալի հետ այսու նույնպես նմանատիպ խնդիրները անպատասխան թողնելու։ Ենթադրում եմ, որ անպայման պետք է իր այսպես ասենք հեղինակային կարծիքը ասի, թե 21 թվականին ենթադրենք ռուս-թուրքական պայմանագիրը, որը արդեն 100 տարիա գործում է, ինքը միջազգային իրավունքի տեսանկյունից պայմանագիր է, թե ոչ, որովհետև մի խնդիր ունենք այդ ամենը ներկայացնելու։ ՌՍՖՍՀ 21 թվականին չճանաչված երկիր, իդեպ նույն ժամանակահատվածում ճիշտ է սովետական Հայաստան էր, բայց օրինակ Միացյալ Նահանգները դեռևս ճանաչում էր Հայաստանի Հանրապետությունը մի փոքր պատճառով, քանի որ չէր ընդունել Հայաստանի Հանրապետության օկուպացումը ՍՍՀ-ի կողմից։ Ուրեմն ՌՍՖՍՀ չճանաչված երկիր էր։ Եվ
19 թվականից արդեն երբ որ Ատաթուրք չէ ժամանակ Քեմալներ, Քեմալականներ, ազգայնականները փորձեցին Էրզրումում սվազում այդ հարցերը բարձրացրեցին եւ դիմեցին Սովետական Ռուսաստանին իրենց իշխանությունը ճանաչելու եւ Լենինն էլ ճանաչեց այսպես կոչված ազգային մեծ ժողովի իրավացությունը, ըստ էության Թուրքիայում գործում էր երկու կառավարություն, մեկը Սուլթանի կառավարությունն էր, որը միջազգայինորեն ճանաչված էր, իդեպ Սևրի դաշնակիրն էր եկել Սուլթանի կառավարությունը, եւ երկրորդ այսպես կոչված ազգային մեծ ժողովը, որը ճանաչել էր միայն Ռուսաստան, միայն Ռուսաստան, եւ միայն Ռուսաստանի կողմից ճանաչված այդ ազգային մեծ ժողովը գալիս է Ռուսաստան, կնքում է այդ պայմանագիրը, երրորդ երկրի տարածքը տալիս են չորրորդ երկրի։ Հիմա հարց միջազգային դատական ատյաններ, մենք դա ենք, կարող է մենք իրականում Վարդան ձեզ հետ միասին շատ մեծ, չգիտեմ, նացիոնալիստներ են կամ բան չենք հասկանում այս ամենից, թող իրենք ասեն, որ իրականում իրավունք ունեն, ենթադրենք Մեքսիկան եւ Կանադան Միացյալ Նահանգների հարցերը լուծելու, թող այդպես ասեն, եթե սա ընդունելի ենք, ալելի կլինի, ասենք խելոք վերեն գնան տեղներս նստեն, ասեն այդպիսի բան, ենթադրում եմ, որ չէ, որովհետեւ այսօրվա 21-րդ դարում քաղաքակիրթ հասարակությունը արդեն կասի, որ տեղի է ունեցել սխալ։ Ես ուզում եմ մի հատ էլի մեջ բերում անեմ, միջազգային հանրությունն ասած բառը ես չեմ սիրում, որտեղ մեզ լսող։ Ես էլ չեմ, հա, ներողություն եմ ուզում, ես ինքս չեմ ասում այդպես, բայց քանի որ սա արդեն խոսքան է, ասեք ես լսում եմ, բայց քանի որ մեր խնդիրը ոչ թե միջազգային հանրությանը պահպանելն է, այլ հակառակը, մենք ոչ մեկին ապացուցելու եւ բացատրելու խնդիր չունենք, մենք հիմա ի վերջո ոչ թե հանրությանը կոշերբլյան ենք, մենք պետք է պատրաստենք այդ դատական գործը ու մտցնենք համապատասխան ատյաններ, որ սա լինի գործ քննարկման համար, ոչ թե հայտարարություն բարեկամքի, հա, այտենց ես միտինգ անեմ, դունդերի մասին խոսաս, ու դանով ես բավարարված գնամ քնեմ, ասեմ, տեսա՞ր իմ մասին ասեցին, բարձրացնեցին ստերնը, չէ, դրա մասին չէ, սա պետք է կազմի քրեական գործ հանցագործությունների վերաբերյալ, ժանակեկից լեզով ասած, հիմա այդ հանցագործությունների մասնակից եղել են պետությունները, թե կառավարությունները, դա ուրիշ շնդիր է, հատկապես մասնագետները ձևավորեն իրենց մասնագիտական տերմիններով, բայց ուզում եմ ասեմ բոլոր մեզ դիտողներին, որ մեր խնդիրը ինչ որ հանձություններին բան հասցնելը չի, բացարձակապես մեր գործը այսօր արդեն քրեական գործեր հարուցելն է, եթե կարելի ասել, այն կազմակերպությունների վրա, որոնք լրել են, այն պետությունների վրա, որոնք զավթել են, այն պետությունների վրա, որոնք հանցագործություններն արել, որոնք կնքել են մեր համար, հա, ասենք Մեքսիկան ու Կանադան որոշել են Ամերիկայից ասենք ծախել, ասենք այսպես մոտավորապես մի բան արել, ի վերջո անել են, ինչ որ պետությունը պետք է արասներ, այսինքն հստակեցնենք մենք ինչ ենք ուզում անենք եւ մենք դրա իրավունքը ունենք ու անելու ենք, ճանաչեք։ Շնորհակալություն, իհարկե ամեն անգամ նորից գալիս ենք, նույն քարին ենք հանդիպում, որովհետեւ ըստ էության Մակի կանոնադրությամբ էլ է նշված, որ հարցերը Մակում կարող են բարձրացնել միջազգային կազմակերպությունները կամ ամենակարևորը ստորագրող երկրները։ Ըստ էության Հայաստանի Հանրապետությունը բաց հասկանում ենք, որ ինքը այդ հարցը բարձրացնելու, ինքը իրավասու է հարցը բարձրացնելու, բայց չի բարձրացնում։ Նաև ասենք մեր հերոսադիտողներին, մեր դիտող ունկնդիրներին, ակնդիրներին, ինչու համար ենք, ինչու ենք մենք այս հայտարարությունը ներկայացնում։ Այո, մենք հիմա փորձում ենք միջազգային կազմակերպությանը, տվյալ դեպքում ՄԱԿ-ին, ներկայացնել փաստաթղթերի այն ամբողջ ժողովածուն, այն ամբողջ հանույթը, որ տեղի ունեցել իրականում հանցագործություն մի ամբողջ պետության, ազգի եւ ժողովրդի նկատմամբ։ Այստեղ մի խնդիր կա, իսկապես ներկայացման հարցը, որովհետեւ շատ հնարավոր է ՄԱԿ-ը Վարդան Հակոբյանի եւ Հարություն Բաղդասարյանի ներկայացած դիմումը չընդունի, վարույթ չքննարկի։ Սա է ամբողջ խնդիրը, որ հիմա մենք որ այս չենջինգով որ պետք է տարածենք այս ամբողջը, ստացվում է այնպես, որ այդ ստորագրող անձիկ լիազորում են որոշակի մասնագետների, այդ ամենը դա կլինի 100,000, 200,000, ինչքան, ստացվում է, որ մենք ներկայացնում ենք փաստաթղթերը եւ ստանում ենք այդ լիազորությունները,
Այդ լիազորությունները տալիս ենք մասնագետներին, մասնագետները ներկայացնում են համապատասխան հանձնաժողով կամ կոմիտե։ Այս պարագաներում, եթե երկու հոգով են ներկայացնում, մակն ասում է, չէ, դու ես քո ներկայացածը չեմ ընդունում որպես փաստաթուղթ, որովհետև դու դրա լիազորությունը չունեի։ Բայց եթե 2 միլիոն լիազորում են այդ երկուսին ներկայացնելու, ուզած թե չուզած մակ ասելու է սպասեք։ Լավ, հասկացանք, որ ըստ էության Հայաստանի Հանրապետությունը չի ներկայացնում։ Բայց այդ 2 միլիոնը ինչ, Հայաստանի Հանրապետությունում 2 միլիոն մարդ կա, 2 միլիոն մարդ հիմա մեծ ստորագրությունով բերում ասման նայե։ Հիմա ինչ անենք։ Հայաստանի Հանրապետությունը որ չի ներկայացնում, ուրեմն այս տրանս ներկայացրածներ չնայեք։ Ահա սա է խնդիրը, որ ուզած թե չուզած այդ միջազգային կառույցը, իդեպ ասեմ միայն ՄԱԿ-ը չէ, ես ենթադրում եմ, որ իհարկե մեր հիմնական քննարկման առարկան ՄԱԿ-ի հետ է կապված լինելու, որտեղ հիմա մի քիչ հետո նաև երրորդ կետի մասին պետք է խոսենք, ձեր ասած քրեական դաշտի, որովհետև տեղի ունեցել նաև արդեն քրեական, միջազգային քրեական իրավունքի խախտում, մի քիչ հետո անդրադառնա։ Որովհետև հիմա եթե Հայաստանի Հանրապետությունը, ես չգիտեմ ինչու իր ձեռքերը կապելա ու այդ հարցերը չի բարձրացնում, դա չի նշանակում, որ միջազգային կազմակերպությունը չպետք է այս անձանց ներկայացրած հայցը չընդունի իր վարույթ։ Սա նաև ասեմ ձեզ, ես որքան հիմա ես եմ կարողանում հասկանալ, որովհետև վերջին հաշվով կանոնադրությունից 49 թվականին ընդունված կանոնադրությունից արդեն 70-80 տարի անցել եւ օբյեկտիվորեն իրականում միջազգային կազմակերպությունը եւ կազմակերպությունները զարգանալու միտում ազգացվում այս ամբողջի մեջ եւ սա հիմնականում քանի որ թե առաջին աշխարհամարտից հետո եւ թե երկրորդ աշխարհամարտից հետո որոշակի տարածքային փոփոխություններ են տեղի ունեցել աշխարհում եւ տեղի են ունենում, մասնավորապես չմոռանանք, որ խաղաքարտի է դրված օրինակ Քրդստան պետության գոյություն ունենալու խնդիրը։ Այս առումով չի կարող ՄԱԿ-ը ուշադրություն չդարձնել առաջին աշխարհամարտից հետո տեղի ունեցած իրադարձություններին եւ երևույթներին։ Հիմա ես նաև այստեղ եմ վստահ, որ մեր ներկայացրած հայցը քննության առարկայի առնելու եւ տալու է որոշակի առումով նաև դրական պատասխան, որը հնարավորություն է լինելու, որը հնարավորություն է տալու մեր նոր սահմանների գծումը եւ նոր տարածքային ամբողջականության վերականգնման։ Հիմա ասեք, ես ուզում եմ մի քիչ առաջ ընկնել, ես նախին դեսպան պարոն Պապյանի հետ այս հարցը քննարկում եւ ասեց, որ նման հայսերը ասում են 3 փուլ։ Նախ ընդունում են բալույթ, ասում են փաստաթղթերի իր օրիգինալ լինելը, երկրորդ փուլը դա նախնական, հա, եզրակացությունն է, նախնական եզրակացությունը, որի դրական լինելը արդեն փաստի արձանագրում է, նոր երրորդ փուլ արդեն պետությունը պետք է դիմի, այսինքն առաջ երկու փուլը մենք իր այդ լիազորված, օպիտ եմ ասում, այդ մի մասնագետների խումբը լիազորվելով մարդկանց կողմից կարողանում է ասել առաջի երկրորդ փուլը, բայց երկրորդ փուլի հաջողությունը արդեն, եթե արձանագրվում է, դա լինում է կոնկրետ փաստ, ոչ թե դեռ որոշում, հա, կոնկրետ փաստ, որը խանգարելու է Ադրբեջանին հնարավոր ռազմատուգանքների դիմելու եւ այլն եւ այլն։ Դու արդեն հակնդեմ հայցով ես գնալու դատարան։ Այ երրորդ փուլի համար նոր մեկ անհրաժեշտություն եք ունենալու պետության միջամտման։ Բայց առաջի երկրորդ փուլը մենք վստահորեն քարտացիական նախաձեռնություն որպես, հա, մենք կարող ենք դիմել եւ ասել հաջողության, որը կլինի հզոր զսպաշապի եւ Թուրքիայի եւ Ռուսաստանի եւ Ադրբեջանի համար եւ քաղաքական գործիք շահագրգիր այլ երկրների ձեռքում նրանց վրա ճնշում ունենալու համար։ Այնպես որ մենք մեր գործը սկսելու համար ունենք բոլոր հիմքերը, հա, հույսերը սկսելու նախաձեռնությունը եւ տանել առնվազն գոնե միջև երկրորդ ASEAN-ի երկրորդ փուլի խաղաբան հաղթական ավարտ։ Խնդրեմ։ Շնորհակալություն, ուրեմն շատ կարևոր է, տեսեք, նաև ձեր գործողությունների այդ ամբողջականությունը նաև հենց դրանով է,
կարևորում, որովհետև դուք խոսում եք ոչ թե մեկ կամ երկու մասնագետի, դուք խոսում եք տարբեր մասնագետների հետ, որոնք իմի են վերում այդ ամենը, այո, սա դիվանագիտական դաշտի խնդիր է եւ բնականաբար ես համաձայն եմ, որ Արապապյան ավելի ճիշտ եւ ավելի օբյեկտիվ է այդ ամբողջը ներկայացնում, որովհետև դա ոչ թե իրավական, այլ դիվանագիտական դաշտի գործողությունները։ Ինչ վերաբերում է այդ ամբողջը ներկայացնելուն, առաջին երկրորդ փուլը անցնելուն, համաձայն եմ ձեր հետ, որովհետև անհրաժեշտ է դեռևս ամենակարևոր քայլը, անհրաժեշտ է այս քայլով կասեցնել այն գործողությունները, որը մենք ենթադրում ենք, որ մեր դեմ սպասվում է, եւ ամենակարևորը, եթե մենք դա ունենում ենք մեր ձեռքի տակ, մենք անմիջապես ոչ միայն հակընդդեմ հայցով, այլ հենց մեր հայցով, պատկերացրեք, որ 100 տարի է Թուրքիան Կարսի, Արդահանի, Վանի, Էրզրումի տարածքներ օգտագործում է։ Հիմա հարց, հիմա եթե Ադրբեջանը հանկարծ փորձի 30 տարվա համար հայց ներկայացնել, մենք ամբողջ հայցը կներկայացնենք 70 տարվա համար, որ սովետական Ադրբեջանը այդ նույն տարածքներից օգտվել է։ Իդեպ ես ձեզ մի բան ասեմ, սովետական Ադրբեջանը իրականում իր գյուղատեսական արտադրանքների հիմնական մոտ 42%-ը տալիս էր Ղարաբաղի եւ այդ տարածքները գյուղատեսական արտադրության։ Այսինքն այնտեղ ըստ էության չէին էլ աշխատում հիմնական աշխատավոր շրջանը եղել է Լեռնային Ղարաբաղ։ Այս պատահականներում երբ որ մենք կարողանում ենք սա ներկայացնել, անպայմանորեն ոչ միայն կասեցնում ենք Ադրբեջանի այսպես այդ իշտահը, ցանկությունը, այլ նաև հակառակը, մենք մերն ենք ներկայացնում։ Պանո Պապյանը հուշեց մի քանի իդեա եւս Թուրքիայի զավթած տարածքների նկատմամբ ոչ միայն վերադարձ, հա, այլև շահագործած տարիների կոնտրիբյուցիա, ասկե մեզ են պարտնելու իրականում, ոչ թե մենք իրենց պարտնելու, ես ամեն ինչը ալվելու է զուտ դիվանագիտական եւ իրավական ճանապարհներով, առանց որևէ մի կրակոցի, առանց որևէ մի կրակոցի հնարավոր է լինելու շատ ավելին հասնել, կամ մի ամբողջ բանակով, ուղղակի դրա համար պետք է սկսեն գործել, ու որին մենք ու պատրաստ ենք, որտեղ ընտրություն չունենք, մենք պետք է մի բան անենք, մենք պետություն չունենք, այդ պետության ֆունկցիան մենք պետք է վերցնենք ինքներս։ Մեր պետությունը բանը պարգևավճարը ստանում, մենք ենք աշխատում։ Իդեպ մի բանի մասին էլ լավ կլինի, որ խոսենք, Վարդան ջան, ստեղ շատ կարևոր է, որ վաղը մյուսօր այդ հարցերը իրականում, սա արդեն վերաբերում է մեր ակնդիրներին եւ ունկնդիրներին, որովհետեւ իրականում այդ աշխատանքը ծավալվելու է եւ ինքը հսկայած ծավալ աշխատանքը։ Այն ինչ որ դուք այս ընթացքում այս պատերազմի ժամանակ արեցիք, ես ենթադրում եմ, որ այս ամենի համար ավելին է կանելու։ Սա հիմնականում խոսքը վերաբերում է այն ֆինանսական միջոցներին, որը անհրաժեշտ է լինելու այդ աշխատանքները մինչև վերջ հասնելու համար։ Ես ուզում եմ, եթե պարոն Հակոբյանը չի ասելու, բայց ես ասեմ, բայց ենթադրում եմ, որ Վարդան ջան դուք էլ կասեք, որտեղ էստեղ շատ կարևոր է։ Անհրաժեշտ է, որ յուրաքանչյուրը, ով կգտնի, որ իսկապես մեր կատարած եւ կատարելիք հետագայում աշխատանքները իրականում անհրաժեշտ են, ձեզնից յուրաքանչյուրից խնդրում եմ մի բան. Ամեն օր 1 դոլար կամ 1 եվրո պարզապես այս գործի համար պահեր, եւ դրա ժամանակը կգա, արդեն կունենաք դուք ինքները ձեր հիմնադրամը, այդ հիմնադրամից արդեն մենք էլ խնդիր չենք ունենա, դուք կարող եք այդ ամբողջը ներդնել այդ ազգանպաստ գործի համար, եւ եթե դուք այսօրվանից այդ 1 դոլար, 1 եվրոն կարողանաք առանձնացնել, դուք պատկերացրեք, եթե միլիոն մարդ ամեն օր 1 դոլար առանձ պարզապես դնում է, ասում է, սրա տերերը հետո կգան, այսինքն դրա համար դրա անհրաժեշտությունը հետո կառաջանա, պետք չի որևէ մեկին տալ, ինքը իր ժամանակը գարուա, ինքը ինքնա ձեզ թելադրելու, թե ինչ անել։ Սա իմ խնդրանքն է որպես հետագա գործողությունների։ Ես ավելի մի քիչ պրակտիկ դաշտ բերեմ Եվրոպայում եւ Ամերիկայում ապրող իմ ընկերներ։ Մի հատ կոֆե օրական
Մի շաբաթ եմ ասում, հա, մի հատ կոֆե օրական պակաս խմեք եւ այդ մի շաբաթ կողքի դրեք, գուցե դա լինի այն ճակատագրական գումարը, որը պետք է լինել ես գործեմ, որտեղ ես որ պարոն Պապյանի հետ խոսեցի, ես հասկացա, որ դա մեծ ծախսերի հետ է կապելու, որովհետեւ արխիվների նյութեր ուսումնասիրել դրան, պատճենահանել այդ գործը, իրավաբանական միջազգային գրասենյակներին պատվերներ տալ, թարգմանություններ, գործողություններ, մի խոսքով դեռ հսկայական բաներ, ատեր լինելու է լուրջ ֆոնդերի կարիք, եւ այդ ֆոնդերը այդքան էլ լուրջ չեն համեմատած այն ինչ որ, մի խոսքով ասեմ, ավելի քիչ է լինելու, քան պատերազմի, պատերազմում մեկ օրվա ծախսը, այն ինչ որ 44 օր պատերազմել ենք, ավելի քիչ է լինելու, քան պատերազմի մեկ օրվա ծախսը. Եվ ավել արդյունավետ եւ ամենակարևորը անադյուն։ Եվ դա անելու ենք այսպես օնլայն։ Աշխատողներն աշխատելու են, մենք հետևելու ենք, կազմակերպել ենք այս գործընթացը։ Հենց դրա համար է կոչվում այս մտածել եմ այս անունը, որ Հայաստանը մենք ենք։ Հայաստանը Նիկոլը չի, Հայաստանը Նիկոլի օպորտունիս առիթից օգտվող երկիրը կերեքով պատերազմի ժամանակ ինքնապատկերված սրիկաները չեն։ Հայաստանը մենք ենք, ոչ ճանապարհներ ենք որոնում, մեր պետությունը ոնց վերականգնենք, ոնց զորացնենք, ոնց փրկենք այս գոնե այն ինչ որ ուզում է, ունենք եւ հետ ստանանք այն ինչ որ մեզանից խլվել է։ Եվ խոսենք նաեւ մեր երրորդ կետի վերաբերյալ, մասնավորապես այն, որ ասցին քրեական դաշտ։ Ուրեմն ՄԱԿ-ը ունի միջազգային քրեական դատարան եւ այդ քրեական դատարան ունի դատախազ, դատախազներ։ Մենք պետք է կարողանանք հասնել նաեւ այդ քրեական դատարանի դատախազին, որպեսզի նա քրեական գործարարի մասնավորապես Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի նկատմամբ, եւ եթե կողքից եթե Պուտինին ու Էրդողանին էլ այդտեղ կմցնի, մենք որևէ առարկություն չենք ունենա։ Բացատրեմ թե ինչու, որովհետև ըստ էության թույլ է տրված այն ամեն հանցագործություն, չի որ միջազգային իրավունքի տեսանկյունից համարվում է հանցագործություն, այստեղ հիմնականում ռազմական հանցագործություն է տեղ ունեցել եւ մարդկության դեմ ուղված հանցագործություն։ Մասնավորապես մենք արդեն որոշակի փաստերն ունենք, որ պատերազմի ժամանակ օգտագործվել է անթույլատրելի զենք, դա քիմիական զենքերն, սա ֆոսֆորային զենքերն են, նույնիսկ Հայաստանում արդեն այդ տվյալները կա, ենթադրում են, որ կկարողանանք նաև այդ ամբողջ բժշկական տեղեկությունները հանել, որպեսզի ներկայացնենք, մի քիչ դրսից ավելի հեշտ է ձերբերել, քան Հայաստանից, բայց ամենայն դեպս։ Ուրեմն Հայաստանում կան արդեն այդ տեղեկությունները, որ օգտագործվել է անթույլատրելի զենք։ Եվ երկրորդ, ուրեմն շատ էական է, որ թե Հայաստանը եւ թե Ադրբեջանը ստորագրել են սովորական սպառազինությունների վերաբերյալ կոմյունիկեն, պայմանագիրը, եւ ըստ էության Ադրբեջանը գերազանցել է այդ իրեն թույլատրելի խմբականակը։ Եվ եթե մենք այդ երկու հարցերով, այդ երկու հայցերով մենք կարողանում ենք միջազգային քրեական դատարանի դատախազին ներկայացնել այդ տվյալները, ենթադրում եմ, որ նաև քրեական գործ է հարուցվում նաև այս առումով։ Այսինքն, մենք կարողանում ենք դիվանագիտական, մենք սկսում ենք դիվանագիտական հարթության մեջ տարածքների եւ պետականության վերականգնում, քաղաքացիական հարթության մեջ մեր տարածքները օգտագործելու, տնորինելու, տիրապետելու համար այդ երկար տարիների ընթացքում կոնտրիբյուցիան, եւ քրեական հարթության մեջ մեր դեմ պատերազմ վարելու համար պատասխանատվություն։ Ես ենթադրում եմ, որ երեք ճանապարհով էլ ճիշտ է գնալը, ճիշտ է, շատ դժվար է լինելու միանգամից երեք ֆրոնտ բացել, երեք ճակատ բացել, բայց գտնում եմ, որ միանգամից երեք ճակատով էլ հանդես գալը ճիշտ է, ոչ թե սպասենք, որ մեկ կհաղթենք, թե չենք հաղթել, որ ինքը դժվարանում է ինքանում, որ դրա համար մարդկային ռեսուրսներ, ֆինանսական եւ այլ հարցեր են առաջանում, բայց քանի որ մեզ ժամանակը խեղդում ստիպում է, որ անպայման գործել, ես ենթադրում եմ, որ մենք գործելու ենք այս երեք դաշտով էլ, եւ մեր հայտարարության մեջ հենց այդ երեք դաշտի վերաբերյալ է դրույթները կան։ Հիմա
աշխատանքը, որ արդեն սկսել ենք, հիմա պետք է որ ինքը տարածում ունենա։ Ես հիմա ինչ եմ խնդրում մեր ակնդիրներից ու ակնդիրներից։ Այնինչ որ դուք հետ մերես ելույթից հետո, եթե Facebook-յան էջերում, ես չգիտեմ YouTube-ում հնարավոր է այդ ամբողջը տեղադրել, թե չէ, բայց Facebook-յան էջերում կարող եք տեսնել հայտարարությունների տեքստը եւ բնականաբար կունենաք նաեւ changing-ի տարբերակը։ Բայց լավ կլինի սկզբից աշխատեք, նաեւ ձեր առաջարկներն անեք, հետո մտցնենք changing-ի։ Ես մի հարց ունեմ այս առումով։ Ռազմական հանցագործությունների վերաբերյալ case-ը, գործը որ պետքա կազմվի։ Դա լինելու առանձին process, չէ՞, դա այդ Wilson-ի վճռի հետ կապչունի։ Այսինքն դա առաջին։ Այսինքն հուսով եմ դուք այդ մասնագետներին կարող եք հավաքել, որ եք սկսի ֆինանսավորման դեպքում այս գործի ընթացքը։ Այո։ Մենք ես ուզում եմ ես լսողներին հիշացնել, որ ես խոստանում եմ մոտ այսօր վաղ անպայման Facebook-յան page-ը ստեղծել, որը կոչվել է Հայաստանը մենք ենք, այնտեղ կունենանք բոլոր տեսանյութերը, բոլոր փաստաթղթերը, օրական update կանենք, կներկայացնենք օրական ընթացքով ինչ է արվել, ովքեր են մասնակցում, maximum ինֆորմացիա, որ դուք էլ տեղեկացված լինեք, ինչ process-ի մեջ ենք։ Ես խոստանում եմ շատ արագ այսօր վաղը այդ հարցը լուծել։ Իսկ առաջը այն ինչ որ կա, կարող եք հետևել ինքնաճանաչում Facebook-յան էջում, միջև այն մեկը սկսվի։ Հնարավորինս ինֆորմացնելու երկու էջելում եմ, բայց հենց մյուս էջը պատրաստ եղավ Հայաստանը մենք ենք։ Կաշխատեմ արդեն այն մասով նյութերը այնտեղ տեղադրել, մեր մասով ինքնաճանաչման նյութերը այստեղ տեղադրել անպայման։ Ես ուզում եմ հայտնակիցներին խնդրեմ մի բան, չհուսահատվեք, չհուսալեքվեք, ամեն ինչ դեռ արջևում է։ Մենք այս ամեն ինչին եկել ենք մի պարզ պատճառով, որովհետև մենք չենք ունեցել պետություն, մենք չենք ունեցել ազգային պետություն, ազգային կառավարություն, որի նպատակը լինելու էր ազգային պետություն ստեղծելը, հզոր պետականություն ունենալը։ Այն ունեցել ենք գաղութային ադմինիստրացիաներ միջև առ այսօր, որոնք ծառայել են օտար երկրի շահերին։ Մենք պետք է վերցնենք պետության գործառույթները մեր վրա եւ փորձենք ինքներս մեզ պաշտպանել։ Սա ինքնաճանաչողության, ինքնապաշտպանության մի մասն է, որ եթե մենք չենք իրականացնում, թշնամին կարողանում է մեզ այս վիճակին դնել, ընդ որում մեր ղեկավարների օգնության, ոչ առանց իրաց մասնակցության։ Այնպես որ ժամանակն է, որ ինքներս վերցնենք մեր ձեռքը իրավիճակի ղեկավարումը եւ գնանք ճիշտ ուղղության, որը պետք է վաղուց կառավարությունն արածնի։ Եթե 30 տարի առաջ ամեն օր մեկ ընդամենը քայլ արված էր այս ուղությամբ, մենք նախ պատերազմ չէինք ունենա, եւ երկրորդ մենք բավականին լուրջ խնդիրներ կունենայինք։ Այս խնդիրը լուծած կլինի մեր ուղությամբ։ Չէ, մենք ինչ ենք, մենք ինքներս մեզ խնդիրներ ենք ստեղծում այն պարզ պատճառով, որ ոչ թե կարողանում ենք դաշնակիցներ ձեռք բերել, որ հնարավորություն տա, որ վստահ լինենք, որ այդ դաշնակիցները կա, որ մենք մեր տնտեսությամբ զբաղվում ենք, այլ ճիշտ հակառակը, մենք մեր թիկունքին բերում ենք մարդկանց կամ երկրներ, պետություններ, որոնք ցանկացած պահի կարող են ոչ միայն չասեմ դավաճանել, որովհետև ստացվում է մենք այդքան իրանց, մենք իրանց պետք չենք, մենք դառնում ենք մանրադրամ։ Մենք մեր թիկունքում միշտ այդ գործողություններն արել են ու անելու են։ Եղա, ձեզ շնորհակալություն։ Մենք մի ոլոր ժամանակ հետո մենք էլի կհանդիպենք, որ հասկանանք այս ընթացքում ինչ է արվել, ինչ է պակաս եւ ինչ ընթացքի մեջ ենք։ Այո, շնորհակալություն։ Ի գործ, ամեն անգամ երևի այսպես ենք մենք մեր գործողություններ ավարտելու, որտեւ երբ որ ասում ենք ի գործ, մենք ինքներս մեզ լծում ենք այդ գործ։ Մենք մեզ ենք ասում, որ դա մասին չմոռանանք նաեւ։ Այնպես որ մեզ հետևեք, մեզ հետևեք Facebook-յան էջերին, մենք ձեզ բարբերաբար կտանք հարմարված ինֆորմացիա։ Այո, ուսում։ Տեսնենք ձեզ։